Պատերազմի ժամանակ պատերազմի մասին գեղարվեստական ֆիլմեր չեն նկարահանում։ Դա անում են պատերազմից հետո կամ առաջ։ Սահմանին երկու հեռուստաֆիլմի դեպքում ժամանակագրությունը մի փոքր այլ դրամաբանություն ունի։ Այն նկարահանվել է և հետո, և առաջ։ Ֆիլմը նկարահանվել է ապրիլյան պատերազմից հետո և այս պատերազմից առաջ։ Թերևս այդ է պատճառը, որ սցենարային լուծումները այսօր էլ այդքան մոտ են իրականությանը։ Սահմանինի այս ցուցադրությունը ժամանակագրորեն մի այնպիսի իրավիճակում է, երբ նկարագրվող դեպքերը, դրվագները, պատերազմը արդեն միայն ֆիլմում չեն, այլ գրեթե ճշգրիտ արտացոլմամբ քո կողքին, և դու տեսնում ու ապրում ես այդ պատերազմը, երբ խրամատը, զենքի կրակոցը, թշնամու արկի պայթունից ձեռքերիդ վրա ընկերոջդ մահը և դիրքերը չզիջելու հրամանը իրական են, այլ ոչ միայն կինոյի դրվակ։ Ճիշտ է, ազգիները արժանի ակարված ստացան, բայց մեր հերոսն ահատակված տղաներին ետ չես բերի։ Ամեն մի զոհված զինվորի հետ հոգուցս մի կտոր անվերադարձ պոկվում ու մահանում է նրանց հետ։ Դա մեր ընտրությունն է, մեր խաչն է, որ պիտի ողջ կյանքում հետ մեր ստանենք։ Այրենիքի պաշտպանությունն այդ կերպ չի լինում։ Ռազմիդաշտում ամեն մի կորստից հետո յուրաքանչյուրի մոտ ամրանում է այն պարզ մարդկային գիտակցումը, որ նույնը կարող էր քո հետ պատահել, եթե արկը մի փոքր այս կամ այն կողմ ընկներ, եթե թշնամու փամփուշտը մի քանի միլիմետր շեղ հետագից ունենար, բայց միևնույն ժամանակ ոչինչ այնքան չի ընդգծում անխուսափելի հաղթանակին հասնելու հանգամանքը, որքան ամենամոտ ընկերոջ զինվորի հրամանատարի մահը, որը տեսնում ես սեփական աչքերով։ Սավո, ջերը, Սավո, հրը չգործվես մերնի, Սավո, դու ինձ խոսք էիր տվել։ Նման տեսարանները, ինչպես նաև հանձնազոհության, սեփական կյանքի գնով ընկերոջ կյանքը փրկելու ու այս օրերին լրատվությամբ ամեն օր ցուցադրվող հերոսական պատմությունների նման դրվագները, ֆիլմում կարծես ընթացող իրականությանը զուգահեռ են ցուցադրվում։ Երևի շատերը մեր այսօրվա իրական պատերազմում նման հերոսական պատմությունների օրինակները մտովի վերլուծելուց հետո կմտածեն, թե արդյոք կկարողանային վարվել նույն կերպ։ Մտածել կարելի է երկար և պատասխան չգտնել, կամ պահել այն մտքում, որովհետև իրական պատասխանի տեղը խրամատում է, որտեղ մտածելու համար նույնիսկ ակնթարթն է քիչ։ Արուշա չես կորցրել։ Սաղ! Հենց այս ժամանակ է, որ խրամատում և ռազմիդաշտում հավասար են դառնում զինվորն ու հրամանատարը, շարքայինն ու գեներալը։ Ոգին ու քաջությունը կրկնապատկվում, հարյուրապատկվում են, երբ հրամանատարդ կողքիդ է։ Ֆիլմի ամենաազդեցիկ դրվագներից մեկը հենց այդ մասին է։ Պարսկան ահաբեկիչների և թշնամու վայրագությունների մասին սահմանին ֆիլմում նույնպես իրականության գրեթե ճշգրիտ արտացոլմամբ է նկարագրվում, թե բոլոր ժամանակներում, թե հիմա վայրագյու բարբարոսի ձգտումը եղել է վերացնել այն ամենը, ինչ բարձր է իր գիտակցումից, իր ուղեղից ու ընկալումներից։ Քաղաքակրթության և բարբարոսության պայքարը միշտ եղել է մարդու և անասնականի միջև պայքար։ Ուզում ես զանգեմ մորդ, որ նա լսի, թե ոնց եմ քեզ մորթելու։ Ավելի լավ է զանգի քո մոր, և ես կպատմեմ, ինչպիսի աննասունի է նա լույս աշխարհ բերել։ Սրան կտանենք դիրքեր մի լավ կզավարճանա, հետո կսատկաց։ Ես տեսնում հազիվ է շնչում, ավելի լավ է գլուխը կտրենք, ամենք ընդապետին նվեր, հիմա կարող ես։ Լիլիթ, ինձ պանեք, նրան թողեք,
Ուբիտի մինե։ Կանայք պատերազմում։ Սա նույնքան իրական է, ինչպես հենց պատերազմը, որտեղ նրանք են իրենց փխրուն մարմինների վրա կրում ծանր զենքն ու զրահաբաճկոնը, հագնում զինվորական կոշիկ, քնում խրամատի մեջ կամ ձյան վրա ու զոհվում նույն թշնամու արկերից ու փամփուշտներից, գուցե հոգու ամենախորքում այդպես էլ չկարողանալով ատելությամբ լցվել բարբարոս թշնամու հանդեպ, որովհետև ի վերջո նրանցից յուրաքանչյուրին էլի մայր է լույս աշխարհ բերել։ Եթե այժմյան իրական պատմությունների մեջ շատ հաճախ հայտնի հանգամանքներից ելնելով այսօր կռվող կանանց իրական դեմքերն ու կերպարները չի կարելի ցուցադրել, ֆիլմում այդ կերպարները ոչինչով չեն տարբերվում մեր հերոսներից։ Նրանք շարունակում են կռվել, կռվել նաև թիկունքում, նաև իր արդեն հաշմանդամ դարձած սիրելիին փրկելու ու սեփական երջանկության համար։ Լսի, դու չես հասկանում, ես հաշմանդամ եմ ու ամբողջ կյանքս զգանված եմ լինելու սայլակին։ Ոչինչ, Ռու, ոչինչ։ Եթե դու դեռ ինձ սիրում ես, եթե քեզ համար կարևոր է իմ ցանկությունը, ուրեմն բաց թող ինձ, մոռացի ինձ։ Ռուպես դու ինձ բաց կթողեր, բաց կթողեր, եթե ես նույն իրավիճակում հայտնում եմ, չստես, դու չես կարողանում ստել։ Ես չեմ ուզում, չեմ ուզում ամբողջ կյանքը տարապես իմ հետ միասին։ Ես մեր համար սենց կյանք չէի պատկերացնում։ Գիտեմ, Ռու, գիտեմ, բայց մենք երկուսով կհաղթահարենք ես ամեն ինչը։ Ես քեզ սիրում եմ, ես չեմ կարող առանց քեզ։ Մարդկային պարզ սիրո հետ նաև հայրենասիրության վեհ գաղափարն է։ Հայրենասիրությունը կիսատ, թերի, շատ ու քիչ չի կարող լինել, այն կամ լինում է, կամ չի լինում, ինչպես օտար հողը, երբեք չի կարող լինել հայրենիք։ Իմ տղեն պետք է Հայաստանում մեծանա, որ հայ մնա, որ չկորցնի իր ինքնությունը, որ ծառա իր հայրենիքին, իսկ հետո ամուսնանա, երեխեք ունենա, որ իրա գործը շարունակե։ Միշտ պատրաստ պայքարի, հաղթական ու արի, ես կանգնած եմ քո թիկունքին, սահմանի։ Արտակ Հովհաննիսյան, Ալիք Մելքոնյան, Հորիզոն։